Ամբողջ աշխարհում, Պետրոս, ասենք, ժամանակակից ինֆորմացիոն տեխնոլոգիաները, IT համակարգերը օգտագործվում են գործընթացները պարզեցնելու, հստակեցնելու, արագացնելու, արդյունավետությունը բարձր։ Սրանց մոտ հակառակն է։ Սրանք ժամանակակից ինֆորմացիոն տեխնոլոգիաները դնելուց հետո вообще խառնվում իրար, բայց Միացյալ Նահանգների հետ համագործակցությունը IT ոլորտում, որովհետև Հայաստանը արդեն այնքան է IT տեխնոլոգիաներով իրանց շնորհիվ զարգացել, որ արդեն իր համագործակցությունը էլ Հոլանդիա, Մոլանդիա, տենց երկրների հետ չի էլ, ասենք Իսպանիա կամ չգիտեմ Լեհաստան, չէ, չէ, Ամերիկա թիվ 1 IT ինդուստրիալ երկրի հետ է, որովհետև այդ մակարդակին են իրա։ Պրոստ իրանց համագումարում դա չի։ Հետո ուրիշ պրոբլեմը կա իրանց կուսակցության IT-շնիկը, որը հիմնական նաև լրագրողների համակարգիչ ջարդողն է, Հակոբ Արշակյանն է։ Հակոբ Արշակյանն էլ այդ ամսվա զիբիլի փողը չէր մուծե, չթողին մտնի համագումար, դրա համար ինքը չկարացան դե այդ IT-ները կարգավորի ու այդ պրոցեսը կազմակերպի։ Դրա համար դրին կուստառնի։ Հաշվին դե հիմա մեկը գիտեին ով է անցնելու։